agapetul sunum coronavirusi amacharak e. Բոլորիդ կոչ են կանում գրել դիմակներ։ Ոստիկանները առավոտից կոչով դիմում էին Էջմիածինցիներին տնից դուրս գալիս դիմակ կրել, պահպանել սոցիալական հեռավորությունն ու պարբերաբար ախտահանել ձեռքերը։ Ոստիկանները քաղաքաշինության, տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնի հետ ստուգած էին անցկացնում քաղաքի փողոցներում, պարզելու հանրային տրանսպորտում պահպանում են արդյոք հակահամաճարակային կանոնները։ Խախտում չի հայտաբերվել բոլոր ուղևորները կրում էին դիմակներ, կար ախտահանիչ նյութերի առկայությունը կար եւ ուղևորները նստաքանակի նստատեղերին համապատասխան էին։ Ուշադրության կենտրոնում էին ախտահանիչները, որոնք պետք է լինեին տրանսպորտային միջոցների ուղևորների համար տեսանելի եւ հասանելի վայրերում։ Իսկ ուղևորներն անպայման պետք է դիմակով լինեն բոլորային ավտոբուսներում, որտեղ տեսչական մարմինը զննություն իրականացրեց, կանգնած ուղևորներ չկային։ Կարող եմ ասել, որ հանրային տրանսպորտում այս պահին անվտանգության կանոնների պահպանումը բավականին բարձր մակարդակի է։ Ուղևորներ, բոլորիդ հորդորում ենք պարտադիր կրել շրջանական դիմակներ, երթևեկել դիմակներով։ Վերահսկողության ու մշտադիտարկմանը զուգահեռ տեսչական մարմինը նաև հանրային իրազեկման աշխատանքներ էր կատարում, ուշադրության կենտրոնում պահելով հանրային տրանսպորտի ախտահանումը։ Երևան Էջմիածին ուղևորափոխադրող կազմակերպությունը օրական 2 անգամ իրականացնում է ախտահանման աշխատանքները չափազանց կարևոր են բարակի տարածումը կանխելու նկատմամբ, եւ առավելագույն ուշադրությամբ հետևում ենք ախտահանման գործընթացին։ Ստուգայցի ընթացքում հայտնաբերվեցին տաքսիներ, որոնց վարորդներն առանց դիմակների էին, ոմանց մոտ էլ վերջացել էին ախտահանիչ միջոցները։ Եթե տաքսի մեքենա եք վարում, պետք է ունենաք ախտահանիչ։ Ես ունեմ, բայց մա գումար չկան։ Աշխատել ուրեմն ուղևորափոխադրում մի իրականացրեք առանց ախտահանիչ նյութերի, արգելի քաղաքացի։ Լրացուցիչ անգամ իրազեկումն ավելորդ չէ սկզբունքով, ճանապարհային ոստիկանները կանգնեցնում էին գրեթե բոլոր տաքսիները։ Իրազեկման համար, որպեսզի ուղևոր վերցնելուց նստասնի պարտադիր հետևը եւ շնչադիմակով, առանց շնչադիմակի իրավունք չունի երթևեկելու։ Ստուգայցի ընթացքում արձանագրություն կազմվեց 5 ուղևորի նկատմամբ, որոնք տաքսի էին նստել առանց դիմակի, իսկ հանրային տրանսպորտում որևէ էական խախտում չարձանագրվեց։ Կարող եմ հավաստիացնել, որ հանրային տրանսպորտում առավելապես անվտանգության կանոնները պահպանվում են։ Վերահսկողության մշտադիտարկման եւ իրազեկման աշխատանքները շարունակվում են ամբողջ հանրապետությունում։ Հայկ Շասլանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։